Հատկապես Ռուսաստանում միշտ էլ իրա շահերը ա շարժումը, այնքանով որքանով մեկ իրան պետք է։ Միրանց մոտ այդ մեծ քաղաքականությունը կապ չի ունենում երկրի ղեկավարնով, ես դա չեմ կարծում։ Ես ամեն շատ ցավ եմ ապրում, որ իրանք կարող են մեզի շատ բարդ ունեցող ոչ այդքան համապատասխան երկրներին բարդերը զրոյացնեին, իսկ մեզ հույկ բարդքի դիմաց։ Հրա պատմությունը եթե լավ ուսումնասիրես, ես մեր դժվարությունը Ռուսաստանում։ Մեկը մեծ հաշվով էլ գնալու են այն կողմը, թուրքերի կողմը։ Երկուսն էլ հավասար գնահատական կարողանալ։ Այն մարդը ինչ է արել, իրար դեմ դուրս չէ, մեկը մեկին զիջում է, նույնս տղան։ Եթե հաշվենք անցած փորձը, ես գոհ եմ ծնիկա, մեծի մեծ մի քիչ ավելի ես ես տեսական։ Տարածանություն կա իրանց միջև, բայց… Երևի Մեդվեդևը նպաստավորը։